So the situation is a bit uncertain at the moment because connecting to Iran is not that easy. The internet. Այս պահին այնքան էլ հստակ չէ իրավիճակը, որովհետև Իրանի հետ կապվելը այդքան էլ հեշտ չէ։ Վերջին 48 ժամվա ընթացքում ինտերնետ կապն անջատված է։ Անցած գիշեր ավելի վատ թարացավ իրավիճակը։ Այդ պատճառով էլ ստիպված ենք հենվել այն մարդկանց վրա, որոնք Իրանում են եւ վստահելի ինֆորմացիա կարող են փոխանցել։ People who we have in Iran and we connect with them regarding the correct information and Եվ ես տեղեկացա, որ անցած գիշերվանից նույնիսկ հեռախոսային կապն են անջատել։ Մարդիկ նույնիսկ Իրանի ներսում չեն կարողանում իրար զանգել։ Մենք շատ մտահոգ ենք մարդկանց կյանքերի համար, քանի որ վերջին 4-5 տարիներին, երբ անջատել են ինտերնետը, կապի մյուս միջոցները դաժանորեն ճնշել են բողոքի ակցիաները եւ սկսել են սպանել մարդկանց։ Այդ պատճառով էլ վախենում ենք, որ այս անգամ էլ նման ծրագիր ունեն, բայց ես մի քիչ լավատես եմ, որ չեն անի դա, որովհետեւ ուժայինների շրջանում դասալքություն կա։ Ոստիկանները հրաժարվում են ուժ կիրառել։ Այդ պատճառով էլ իշխանությունն օգտագործում է Իրանի հեղափոխության պահապանների կորպուսի ուժերը։ So they are actually using IRGC forces for 47 years of tyranny and dictatorship. Բռնապետության 47 տարիները աշխարհի ամենահարուստ երկրներից մեկը հասցրել են մի կետի, երբ մարդիկ հիմնարար ազատություններ չունեն։ Նրանց իրավունքները համատարած խախտվում են, աղքատություն է, մարդիկ այլևս ոչ թե բարեփոխումներ են պահանջում, այլ ռեժիմի փոփոխություն։ They do not chant for reforms in Iran anymore. They are asking and they are chanting for change.